Բարի երեկո հեռուստատի տողբարեկամներ, ուրախ ենք մեր հերթական հանդիպման համար, մենք սկսում ենք աշխատանքը մեզ հատկացված եթերաժամի շրջանակներում, բոլորիդ մաղթելով հաճելի ընկերակցություն։ Այսօր հունվարի 11-ն 5-7-ի դուք դիտում եք ողջույն Արցախ նախագիծը, ձեզ հետ Անի և Հունան են։ Բարեկամներ, օրվա խորհուրդը շնորհակալությունն է, ավելի կոնկրետ, այսօր շնորհակալության միջազգային տոնն է։ Հունվարի 11-ին շնորհակալություն են հայտում յուրաքանչյուր հանդիպողի, օրը կոնկրետ ցակում չունի, մի վարկածի համաձայն տոնը սահմանել է ՄԱԿ-ը և ՅՈՒՆԵՍԿՕ-ն, ոմանք էլ պնդում են, թե այն սկիզբ է դրել բացիկներ արտադրող մի ամերիկյան կազմակերպություն վաճառքի մակարդակը բարձրացնելու մտադրությամբ։ Անկախ նրանից, թե ով է հեղինակը, մարդկությունը շնորհակալ է, որովհետև այդ օրը ոչ միայն քաղաքավարության և բարեկարդության տոն է, այլ նաև առողջության օր։ Այո, հոգեբաների հետազոտությունների համաձայն շնորհակալության անկեղծ խոսքը բարձրացնում է ասողի ինքնագնահատականը, բարերար ազդեցություն գործում նրա իմունիտետի վրա, օգնում հաղթահարել սթրեսը և ընդհանրապես կարգավորում է մարդու ներաշխարը։ Մենք ևս միանում ենք համաշխարհային վարկանիշ ունեցող այս ֆլեշմոբին և ասում ենք շնորհակալություն մեր շատ սիրելի հեռուստադիտողներին միշտ Արցախի հանրայինի հետ դինելու համար։ Այժմ ներկայացնենք օրվա եթերացանկի անոնսային տարբերակը։ Այսպես, ողջույն Արցախ նախագծի հրավերին ընդառաջել են դետքխմբի տղաներն ու պրոդյուսերը։ Իդեպ, բավականին աշխույժ զրույց ենք ունեցել դետքի հետ։ Դետքն Արցախում կարողացել է ձեռք բերել շատ երկրպագուներ, նրանք սիրված են ու միշտ սպասված նաև մեր հեռուստադիտողների կողմից, ուստի դետքի հետ մեր հանդիպումը ձեր ուշադրությանը կներկայացնենք քիչ անց։ Մեր գործընկերուհին նարեն ողջունի տաղավար է հրավիրել հոգեբան Լուսինե Ղարախանյանին, զրույցը դիտեք ժամը 18:10-ին։ Իսկ տեսանկյուն բաժնից ձեզ կողջունի Սոֆի Իվանիդիսը, հյուրերը բժիշկներ են և կխոսեն համակարգչային տոմոգրաֆիայի մասին։ Փոքրիկ հեռուստադիտողների ամենասիրելի մուշմուշիկի թիմը ձեզ կմիանա օր լրատվականի գլխավոր թողարկումից առաջ։ Բարեկամներ, Վարդգես Բաղարյանի հեղինակային մեր տուն ու տեղ հաղորդման օրվա հյուրը Ղարաբաղյան շարժման առաջամարտիկ Համլետ Գրիգորյանն է։ Այսքան նորվա եթերացանկի մասի, մնացեք հանրայինի հետ մինչև ժամը 21-ը և դիտեք այն հաղորդումներն ու սյուժաները, որոնք պատրաստել են մեր գործընկերները։ Այժմ վայելեք երաժշտական կատարում, որից հետո ձեզ կներկայացնենք դետ խմբի հետ մեր հարցազրույցը։ Խնդրեմ։ Քութարթարա քչքչոցը օրորնա կանձասարա հողանջները մեր սրտերուն աղոտքնա Բաբոն ձեդոն օջախտում էր միշտ Եշու Օրնակներն են պիտի երկինքն հասցնում Սարերում է հերոս Մեր կիրը պրսեն է արև ու կարերա Մարդ մեր տերը Ամբեր մեր է պոս Հայրենիք հաղթանակը դիրքում են դարերը Մեն մեր հերթը
Երեկոն շարունակում ենք ձեզ ընկերակցումը ողջույն Արցախ նախագիծը, հիշեցնեմ, որ տաղավարում սիրով աշխատում ենք մենք, ես Ոնան Թադևոսյանը եւ Անի Մանգասարյանը։ Մեր հյուրերն արդեն տեղում են եւ սխալված չենք լինի, եթե ասենք, որ այս խումբը սիրված ու սպասված խումբ է հատկապես արցախցի հանդիսատեսի կողմից, սիրով ողջունում ենք։ Ձեզ խմբի։ Բարև ձեզ։ Ձեզ խմբի կատարողներն են մեր հյուրերը եւ այսպես ողջունենք Միքայելին, Արմանին եւ Վահանին։ Եվ իհարկե Ձեզ խմբի պրոդյուսեր Արման Ամպին, բարի երեկո։ Բարի երեկո, երեկո։ Ինչպե՞ս եք։ Հոյակապ շատ լավ։ Շնորհակալ ենք, որ ընդառաջեցիք մեր հրավերին եւ մասնակից դարձաք մեր հաղորդմանը։ Նախ ինչպե՞ս դիմավորեցիք Ամանորը։ Ամանորը հոյակապ դիմավորեցինք Արցախում, ունեցանք նախա Ամանորյա պես համերգ։ Ահա, որ անցավ շատ լավ։ Հանդիսատես կրկին ոնց որ մի շերմել։ Ահա, ընդունես մեզ։ Բայց մտածում ենք այդպես չէր լինի, որտեղ արդեն ավագին ժամանակը ինչ բեմ չենք բարձրացել։ Ահա։ Արցախում լավ էր։ Հասկացաք, որ ձեզ սիրում են եւ միշտ սպասված եք։ Մենք գիտե, հա, մտածում ենք, թե քանի որ երկար ժամանակ էստեղ Արցախում ելույթ չենք ունեցել, հենց մտածում ենք հնարավոր է հանդիսատեսի պակաս լինի, բայց ավելացել էր փաստորեն։ Երկար ժամանակ ելույթ չեն ունեցել Ստեփանակերտում, ելույթ ունեցել Մարտակերտում նոյեմբերի 17-ին ուսանողների միջազգային օրը։ Այո։ Եվ տևական լռությունից հետո վերադարձան Ստեփանակերտ։ Իսկ Ստեփանակերտի համերգից հետո իրեն գնացին երկելու Զորամասում եւ դիմավորեցին նոր տարին զինվորների հետ։ Արման, դեդ խումբը հիմնադրվեց ու միանգամից սիրվեց հանդիսատեսի կողմից, ինչպես մտահղացակ ունենալ այսպիսի խումբ։ Ես, քանի որ մինչև դեդքի ստեղծելը սկսել էի զբաղվել երաժշտությամբ, ավելի սիրողական բնույթ էր գրում, ունեի երգ, որը ես ուզում էի, որպեսզի արտիստներից որևից մեկը կատարեր ցեղասպանության 100-ամյակին ընթառաջ, որտեղ նվիրված էր ցեղասպանության զոհերի հիշատակին։ Մի քանի արտիստների հետ շփվելուց հետո հասկացա, որ չեմ ուզում արտիստներից որից մեկը կատարեմ երգը, ես ուզում եմ, որպեսզի այս երգը կատարեն մարդիկ, ովքեր որ իրենց համար է սկզբնական ինչ-որ ստարտ կլինի։ Այդպես որոշեցի ձևավորել խումբ, որը այդ մի երգը կերգի։ Այդպես ձևավորվեց դետքը, անվանումը դեռ իմ զինվորական այսքան ժամկետային ծառայության տարիներից ես այդ բառը գիտեի, դա դիտորդներ բառն է, այսքան ռուսերեն դազոր բառը, ռազմական տերմինոլոգիայում օգտագործվում, բայց առհասարակ գրաբարով հայերեն բառ։ Ահա։ Պես մտածեցի հետո, որ արդեն տղաներից հավաքվեցին, այդ թիմը հավաքվեց, մենակ հենց երկողները չէին ու ես մի քիչ ավելի մեծ ստեղծագործական թիմ էր, քննարկեցինք, հասկացանք, որ այդ անվանումը համապատասխան ու այդպես ձևավորվեց խումբը ու երգեց այդ երգը։ Նոր երգի տեսալուակի պրեմիերայից հետո եւ Forevermore-ից հետո ես հանդիպեցի տղաների հետ եւ մենք որոշեցինք, որ շարունակում ենք։ Շարունակական եղավ արդեն Արցախում Շուշի տեսալուակի նկարանալ, այդպես արդեն Սկսվեց արդեն։ Սկսվեց արդեն կարիերան։ Ինչով է տարբերվում դետքը մյուս երգչախմբերից եւ կա որևէ երաժշտական ուղղվածություն, որ հատուկ է միայն դետքին։ Որպես այդպեսին դետքը երգչախումբ չի, ավելի շատ ոնց որ այսպեսի բենդ հասկացողությունը կա, հա, ասենք pop rock այդ ինդուստրիաների մեջ, այստեղ ավելի շատ pop rock ոճի տղաների խումբ է, երկող տղաների խումբ, որը որ կատարողական այդ ժանրերի մեջ այնպես է, Հայաստանում չես կարող մի ժանրի մեջ լինել ու դուրս չգալ։ Կարող ես Հայաստանում լրաբի ժանրի մեջ եւ դուրս չգալ եւ ամեն ինչ քեզ համար մենակ լավ լինի, բայց քանի որ մենք հերոյ ենք այդ ոլորտից, մենք չենք կարող մնալ մի ժանրի մեջ, այսինքն կոմիտաս ենք երկել, հաղորդական հիմա երկ ենք պատրաստում, որը որ ընթացքի մեջ է գործի կարող։ Դրան համահունչ ունենք մեր երկերը, որոնք ավելի մասայական, որպեսզի սիրվելուն են, մի քիչ ավելի պարզ երաժշտության մեջ են, ունենք երկեր, որոնք շատ ավելի ուրիշ տեղ են, ավելի բարդ, հիմնականում այսպես pop rock ոճը այդ հիմնական է ոճնա, որի մեջ ստեղծագործեն, բայց մենք մենք զինվորական երգի ունենք գիտարով, հենց այդ ոճի մեջ, այսինքն որը որ որպես այդպեսին ոճ չէ, հեղինակային երգեր են ասում, այսինքն տարբեր են, որովհետև դաշտը, քանի որ Հայաստանում ինչքան որ թվում է դաշտը շատ զբաղացած է, դաշտը շատ ազատ է, այսինքն կարող ես էքսպերիմենտ անելու ամեն ինչ, ամեն հնարավորություն կա, դրա համար իրենք էլ հենց ընտրված են այնպիսի երիտասարդներ, որպեսզի այդ էքսպերիմենտները կարողանան անել, այսինքն մարդիկ, ովքեր ստեղծագործ մարդիկ են, մեր խմբի փոփոխություններն էլ դրանցել են, միտված են եղել, հենց ամենակարևորը դրան, որ հավաքվի թիմ, որը ստեղծագործում։ Ես այսօր դետքում երգ չեմ գրում,
հիմա։ Հիմա ստեղծագործում են տղաները։ Հա, ստեղծագործում են տղաները, իրենք իրենց հասկանում են արդեն ինչա պետք, որովհետև աճ է տեղի ունեցել, որտեղ մեր Toy Guns երգը մի քանի անգամ տարբեր եթերներից ասենք, եթե չեմ սխալվում, նաև այստեղ ենք այդ մասին խոսել, որ գրվեց Քարոյայից, Քարոյայի օրերին Վահանը եւ Արմանը ուղղակի այդ, երբ որ ամբողջ ազգը հերոստացույցի համակարգիչների առաջ սպասում էր գոնե մի դրական լուրի, այդ ժամանակ իրենք միասին ստեղծել են այդ երգը, ես ընդհանրապես ինձնից ուղղակի հասել եմ, որ իրենց տանեմ, այսինքն վարորդի գործունեությունը կատարել, տարել եմ ստուդիա, երգը ձայնագրել են, երգը Տիգրանը Պետրոսյան մշակել, այսինքն վերջ կան ձայնագրությունը, այդ ինժեներյան երգը եւ ուղարկել, ես ոչինչ չեմ արել այդ, նույնիսկ չեմ խմբագրել երգի բառերը, որպես կանոն բոլոր երգերի բառերը սկան խմբագրում ենք, ես դուրս ագալի, ես տողեն մի բառն ավելանում ես գնում, ես դա երկում ես օրինակ չունք։ Իմ համար է դա թիմը, երբ որ դու ես հենց մարդկանց հետ ես աշխատում, այսինքն այդ դուրս ագալի, սա այդ ռոբոտական աշխատանքը պրոցեսը։ Երևի ավելի հեշտ է նայեմ ձեզ։ Ձերքով աչ ենք տանում, ձերքով երի, աչ են տանում, ձախ ենք տանում, ձախ ենք տանում։ Կա էլ այդպես վիճակ, բայց մենք դուրս եկանք այդ վիճակից, որովհետև աշխարհը այսօր զարգացել է, այդ միասնական շարժումները խմբով եւ այլն, չգիտեմ, նույն շորերը հակած։ Այո։ Մնացել է Backstreet Boys ժամանակներին։ Եվ ինձ համար հեշտ է աշխատել խմբի։ Դա իմ համար դժվար է ընտրել այնպիսի կերպարներ, որոնց հետ հեշտ լինի աշխատել։ Իսկան դժվարությունը սկզբից են կարող։ Այո։ Բայց տղաների համար հեշտ է աշխատել պրոդյուսերի հետ։ Արմանի հետ իհարկե, Արմանը քանի որ որպես չգիտեմ, կոնկրետ իմ համար, իսկ տղաների համար էլ կատակնգոնած, չէ, Արմանը ոչ միայն ոնց որ պրոդյուսեր են մեր հետ, մեր մեջ պրոդյուսերական էսպես ոնց պրոդյուսեր եւ պրոդյուսեր հարաբերությունները չի իհարկե։ Մենք լավ ընկերներ ենք ու կարծում եմ, որ եթե դու ստեղծագործում ես մի մարդու հետ, կիսում ես այն նպատակները, երազանքները, որ ունենք, դա ամեն դեպքում այդ ռամկաներից դուրս պիտի գա ու մեր մոտ դուրս է եկել ու ավելին նույնիսկ ընկերական ու ընտանեկան մթնոլորտ ամեն մեր ձևավորվել, երբ որ արդեն կես բառից, կես հայացքից հասկանում ենք իրար։ Բավականին հեշտ է, չէ, դժվար բաներ լինում են, բայց հիմնականում մենք մեր աշխատանքից հաճույք ենք ստանում, իսկապես այդպես է դա։ Ինձ համար ավելի բարդ էր այն ժամանակ, երբ որ ես նոր էի մտել խումբ, բայց դա կախված չէր Արմանից, ուղղակի ինձ համար անսովոր էր, նոր էր ամեն ինչ, բայց հետո ընթացքում ամեն ինչ շատ ավելի հեշտ, ավելի հաճելի ու ընկերական դարձավ։ Երևի Արմանի համար էլ ամենից դժվարը ընտրությունն էր խմբի երկիշների, ինչպես ընտրեցիք այսպես ասած լուսավոր երիտասարդներին։ Երիտասարդների միջալոց մենք ունենք տեսալուակ Թրանկ Երևան տեսալուակ, այո, որտեղ դետքի 5 անդամ, այսինքն նախկին 2 անդամները եւ իրենք երկուսն էլ կան տեսալուակում, մենք մեր տեսարան կա, որ շենքի տանիքին տղաները երգում են եւ ինչ որ երիտասարդներ են, որ պարում են, այդտեղ եմ ես, իմ քույրը, մեր ադմինիստրատիվ տնօրենը, Վահանը, Միքայել, այսինքն այս մի թիմ էր, որտեղ որոնց ես ի սկզբանե, երբ որ այն 3 անդամներին առաջին սկզբի այդ անձնակազմը որը ձևավորում էր, ես նկատի ունեցել եմ նաև իրենց։ Եվ երբ որ ինչ-ինչ պատճառներով խմբում տեղ էր բացվում, ես առաջինը ընտրում էի հենց ինչ ունենք, որովհետև դժվար է կոլեկտիվ վերել ընդհանրապես օտար մարդկանց։ Իրենք երբ որ հավաքվեցին, իրար օտար մարդիկ էին, որպես այդպեսին։ Ու սկսեցին շփվել, 3-4 ամիս շփվեցին, նոր մենք անցանք ձայնագրությունների եւ այլն, բայց կարևորը ստեղծվեց ընկերության, ընկերություն։ Այսինքն լուսավոր երիտասարդները, լավ երիտասարդները ընտրվել են ի սկզբանե, թե այն ժամանակ իրենք էլ կային, այսինքն այնպես չէ, հանդիսատեսի համար չէին երևում, բայց կային ինչ-որ գործերում եւ այլն։ Օրինակ մենք գնացինք հայկական սահմանամերձ շրջաներում համերգների, որտեղ Միքայելը մեր հետ էր եւ այն ժամանակ դեպի առաջին անձնակազմը, այնտեղ հետաքրի ֆոտոներ կա, որ բոլորը իրար հետ են եւ այլն, նույն Վահանի հետ, այսինքն ընտրվել են ի սկզբանե։ Հետո, այսինքն ես մնացել եմ նրանք, ովքեր որ այդ ստեղծագործական ջիղը ամ առաջնայինն է եղել, այսինքն խումբը պետք է ստե եւ բեմի վրա էս, պետք է բեմի վրա էլ ստեղծագործես այդ պահին։ Ահա։ Նույնիսկ պլյուս երկելով պետք է ստեղծագործես, եթե հարկանի նոմերս երկելը։ Եվ մեծ հպարտություն է Արման։ Այսօր Արմանը, Միքայելը եւ Վահանը ծառայում են պաշտպանության բանակում։ Տղաներ, պարտադիր զինվորական ծառայությունը ինչ տվեց ձեզ։ Տվեց իհարկե հասունություն, ոնց որ կարծում բոլոր մնացած տղաները կհամաձայնեն իմ հետ։ Տվեց հասունություն, տվեց ավելի իրեր ավելի ճիշտ ու տեղին ընկալելու հնարավորություն, իսկ երաշտական առումով իհարկե զարգացում տվեց, ու քանի որ
մենք հնարավորություն ունեցանք իրար հետ ծառայելու, իհարկե իրար հետ էլ ստեղծագործում էինք, քանի որ ասես որ բանագինացինք, ամեն ինչ վերջացավ, որտեղ բանագինացինք, ամեն ինչ նորից սկսվեց, ինձ թվում է մեր մոտ։ Տվեց լավ հիշողություն էլ։ Շատ լավ հիշողություն։ Երբեք չեմ մոռանա այն պահը, երբ որ երեքիս մոտ իրար հավաքած ունեինք 100 դրամ, գնացինք պահպաղակ առանք ու այդ պահպաղակը կիսեցինք երեքիս մեջ, կիսվենք ու ասեցինք հիշում ես, որ ասեցինք, այսպես գրեմին ենք կիսելու։ Եթե կարող ենք այս պահպաղակը կիսենք, ուրեմն գրեմին հաստատ կկարողանանք կիսել։ Այդպես 7-ը 3 հատ է պետք։ Առաջ հաստատ։ Մի քանի օրից նաև զորացրվում եք, իսկ ինչն է դժվար բանակում։ Սկզբի մի ամիսը։ Սկզբից ադապտացվելն էր ու այն միտքը, որ երևի դու կտրվում ես ամեն ինչից ու գնում ես միտեղ, որը քո համար նոր պիտի լինի, ու ոնց որ ամեն ինչ նորից է սկսում, չնայած հետո մի ամիս, երկու ամիս հետո հասկացա, որ ոչ մի բանից չեմ կտրվել իրականում ու դա դեպրեսիան անցավ։ Ինձ թվում է սկզբի հա մի ամիսը, ինչ որ ադապտացման շրջանը։ Եվ ձեր վերջին ստեղծագործությունը։ Մեր վերջին ստեղծագործությունը գրել ենք մի շատ լավ երգ, որը խաղաղության մասին է, համամարտկային խաղաղության, կոչվում է Peace Song, այսինքն խաղաղության երգ։ Ահա։ Բարերը գրել եմ ես, երաժշտությունը գրել է Արմանը։ Շուտով կարծում եմ մարդիկ էլ կլսեն։ Կկատարեք միասին։ Մենք հարցում ենք կատարում ենք։ Քանի որ այսպես հասկացողություն կա, չէ՞, բանակում դեմբելսկի ակորդ։ Ես հայերեն չգիտեմ ոնց է։ Դետքի դեմբելսկի ակորդը դետքի ձայնասկավառակն է, նվիրված բանակային երգերին, այսինքն մեր սկսած մեր Շուշի երգից մինչև վերջին Հայոց բանակ եւ միահազգ մի բանակ, այդ երգերը ունենք, որ ամբոլոր երգերը միացրել ենք իրար մեկ ալբոմում, որը որ նվիրված է Հայոց բանակին, որտեղ որպես եւս գումարած այսքան այդ տրեքերին կլինի Peace Song-ը, որովհետեւ մեծ հաճվով բանակը, մանավանդ մեր բանակը ստեղծված է ի նպաստ խաղաղության, այսինքն մեր պաշտպանությունը ուղղված է մեր խաղաղությանը, ուղղված Արցախի խաղաղությանը, Հայաստանի մյուս մասերի խաղաղությանը, ու այդ պետք է անպայման ֆիքսել խաղաղության։ Դրա համար այդ ալբոմում ունենք երգեր, որտեղ ուժեղ զինվորի մասին է խոսքը գնում, ազգի մասին է խոսքը գնում, բանակի մասին, բայց պետք է ունենանք նաև երգ, որ գլոբալ խաղաղության մասին է, այսինքն այդտեղ չկան, ոչ սա, այս երգում չկան սահմաններ, չկա Հայաստանը, չկա Արցախը, չկան ինչ որ այնպես սահմանափակումներ, այստեղ աշխարհի խաղաղության մասին է, ու ես չեմ ուզում այնպես ստացվի, որ իմ Վահանը բարերը, մեր թիմում է բարերը երկի գրվել, բայց ֆանտաստիկ բարեր են գրվել, որովհետև զգում ես, որ ինչ որ մի բան զգացել նոր են գրել այդ երգը, ոչ թե ես հիշում որ մենք երգը գրելուց առաջ, որ գաղափարը կար, հերոստատը համակարգչով սկսած Սիրիայի ճգնաժամի այդ կադրերից վերջացած, այն ժամանակ Իրաքյան պատերազմը, սեպտեմբերի 11 Արցախյան մեր 90-ականների կադրերից, ապրիլյան եւ այլն, այդ ամեն ինչից հետո, այսինքն պետք էր ուղղակի մի հատ ստանալ նորից այդ հասկանալ դրա բարձրությունը, բարդությունն ու ծանրությունը, դրանից հետո սկսեցին աշխատեցին մելոդիայի վրա, Արմանը գրեց երաժշտությունը, որը որ հենց իր մեջ այդ, որ մենք համաշխարհային ենք, գլոբալ խաղաղության հարց, հենց գլոբալ այդ երաժշտության մեջ ինքը, որ լսեք, չեք պատկերացնել, որ ստեղծվել է Հայաստանում, որտեղ որ լսում ես այդ իր մեջ գրում այդ Մայքլ Ջեքսոնի երգեր, չէ, աշխարհում շատ արտիստներ ունեն, որ գլոբալ խաղաղության մասին են երգում, այդ տարի իր մեջ պարունակում, այսինքն շատ կարևոր է երաժշտության, այսինքն երաժշտության թեման, երաժշտության խոսքը դա ասի, իսկ բարերը արդեն հիասքանչ ուղղակի անպատասխան, դրա համար ալբոմի մեջ իհարկե ալբոմ կուղարկենք նաև Արցախ մեծ, հա, ես ու նաև երևի կհյուրընկալեք ալբոմով հանդերձ, որտեվ շուտով տեսարան ուղղակի պրեմիերա ունենք մեծ սիրով, հա, բանակի նվիրված տեսարանը հունվարի 28-ին, ահա, այս ժամանակ նաև ալբոմը արդեն պատրաստ կլինի, կլսեք, ոմա կհավանեք։ Համոզված եմ, որ այդ երգը հիթ է դառնալու, որովհետև խաղաղության մասին ցանկացած երգ յուրաքանչյուր երկրի ազգի համար հոգեհարազատ է։ Տղաներ, դուք ներկայանալի եք հատկապես զինվորական համազգեստով եւ շատ հաճախ ենք ձեզ տեսել ծառայության տարիներին բեմի վրա նաեւ։ Ինչ է տալիս այդ համերգները ծառայության ընթացքում։ Օգնել եմ ծառայության ընթացքում, իհարկե նախարարչինը հպարտության զգացողություն, քանի որ համազգեստ գրել է կարծում յուրաքանչյուր հայ տղայի համար հպարտությունը առաջին հերթին, հատկապես երբ որ հակտում ես հաղթող բանակի համազգեստ, իհարկե հաղթական բանակ, հենց մեր համազգեստը, այսպես ասեմ,
Եվ մյուս կողմից այդ դու քեզ դետքում ես զգում, այսինքն դետք ես զգում, այսինքն դու դիտորդ ես, դու պաշտպան ես, ու հասկանում ես, երբ որ բեմում ես, դու հասկանում ես, թե դու ինչ ես պաշտպանում, պաշտպանում ես երկիրը, միաժամանակ պաշտպանում ես այն արժեքները, այն մշակույթը, երաժշտությունը, որ դու սիրում ես ու որով դու զբաղվում ես։ Հենց դրան են ուղված Վահանի գրած բառերը մեր երկու միազմի բանակ։ Երբ զենքն էին լռում, երկն էին հպարտենչում, իմ հողը դարձյալ Փարքիդ համար, այսինքն մեր երկերի մեջ եւ այլն, ինչ որ գրվում է, ինչ որ ստեղծում ենք մեր իրականության, այսինքն գravitացիային մոտ ինչ ունենք, ինչ կա իրականում, այսինքն չեն երկում բաներ, որ ոնց հատ իրենք կապ չունեն, որոնք իրենք չեն տեսել կամ չեն լսել ուղակի երկում են այդ մասը։ Դրա համար հիմնականում երկերը սիրո մասին չեն, այսինքն կանով եք տարբեր կան երկեր նաեւ սիրո մասին, որովհետեւ իրենք Վահան ընկերուհի ունի բանալի չեմ չիմա չի գիտեմ ինչ վիճակը ես բանին է տեղի եկեմ, այսինքն իրենք էլ ունեն անձնական իրենց անձնական, բայց հիմնականը այդ ունենք, այստեղ եկել ենք ռուսերենով երկու ունենք դեկտեմբերի 31-ից, բայց բազմաժանր խումբ է փաստ, թեկուզ եւ դետքը միշտ երկում է երկեր, որոնք ավելի հայրենիքին բանակ եւ այդ ամենի չէ շուշի ինք, այսինքն այնպեսի բառեր չի գրվում կամ այնպեսի ինչ որ տեսարուակներ չի նկարվում, որ իրենք կապ չունեն դրա հետ։ Այդ իրենց գրեթե առօրյայից։ Ես առաջարկում եմ զրույցը ընդհատենք երգով, իհարկե դժվար է շատ առանց երաժշտական գործիքների երգել, բայց հաճելի կլիներ լսել ձեր ձայնը։ Ինչ երգենք։ Իմ հայրենիք։ Իմ հայրենիք։ Կրկներկը։ Սիրող սրտեր անմար, ես ձեզ սիրո համար, պիտի պահենք անպատ երկիրը մեր, հանուն հողի անգին, հանուն ծառի ծաղկի, հանուն թոփված արյան պիտի հաղթենք։ Սիրող սրտեր անմար, հենց ձեր սիրո համար, պիտի պահենք անպատ երկիրը մեր, հանուն հողի անգին, հանուն ծառի ծաղկի, հանուն թոփված արյան պիտի հաղթենք։ Բրավո։ Շնորհակալություն։ Շնորհակալ ենք զրույցը։ Որոշել եք զորացրվելուց հետո ով ինչով է զբաղվելու։ Եվ դետքով։ Դետքով։ Ես ես կարող ասել եմ զորացրել։ Իհարկե, իհարկե դետքով ենք զբաղվելու, գնալու ենք մեր նպատակներին, փորձելու ենք մեր հորիզոնները, ոնց ասում են, նախանշել եք արդեն ձեր ծրագրերը։ Իհարկե, ծրագրերը կային միջև բանակ գնալը, բանակ գնալուց առաջ այդ մեր ծրագրերը պիտի իրագործենք, որտեվ այս ամեն ինչ ինչ վանում ենք, դրան է միտված, դրան է ուղված։ Մենք համոզված ենք եւ ցանկանում ենք, որ իսկապես ձեր երգով, ձեր կատարումներով միշտ էլ նվաճեք ավելի մեծ բեմեր։ Եվ միշտ վայելեք հանդիսատեսի սերը, դա ամենամեծ կոչումն է։ Շնորհակալ ենք։ Եվ վերջում ձեր բարեմաղթանքը ձեր զինակից ընկերներին, բոլոր արցախցիներին։ Մեր զինակից ընկերներին առաջնահերթ մաղթում ենք, որ նորմալ տուն վերադառնան առողջ։ Ու խաղաղություն ենք ցանկանում Արցախի վրա, Արցախյան աշխարհին։ Քանի որ ես էլ դեռ 1 տարի ունեմ, ցանկանում եմ ինձ եւ իմ զինակից ընկերներին խաղաղ ծառայություն, անփորձալի ծառայություն։ Մեր բոլոր զինակից ընկերներին ու Արմանին մաղթում ենք ամենակարևոր խաղաղություն։ Կարևորը որ ուժեղ լինեն, իմանան որ յուրաքանչյուր հարցում ազգը իրանց կողքին է ու գիտեմ, ուժեղ լինեն ու շատ լինեն միշտ, ամենակարևորը այն ինչ որ մեզա պետք է եկել կարծում բանակում։ Մերսի շատ, մերսի շատ, Ման ջան։ Եվ լսեք նաև Արմանին։ Շնորհավորական։ Իմ շնորհավորանք համայն հայությանը, մասնավորապես արցախցիներին, ես այսօր Արցախում եմ դիմավորել, այս տարին Արցախում եմ դիմավորել, հենց հրապարակում, ժամը 10:00-ին։ Մաղթում եմ ամենակարևորը խաղաղություն, ուժ, որպեսզի մեր բռնած գործը հասցնենք մեր ուզած նպատակին։ Եվս մեկ անգամ շնորհակալություն ենք ասում ձեզ եւ մեր ծրագրի մասնակցելու համար եւ հաճելի զրույցի համար։ Հիշեցնենք մեր հերոստատիտողներին, բարեկամներ, մեր հյուրը դետ խմբի տղաներն էին՝ Արմանը, Միքայելը, Վահանը եւ խմբի պրոդյուսեր Արման Ամպը։ Շարունակեք հետևել Արցախի հանրային եթերին, մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս, կրկին կհանդիպենք։